Թե խորհրդարանական ընտրություններում ում եք ընտրելու։ Թակավոր պարոն Սարոյանի։ Ինչու՞։ Որովհետև միայն իրան հին առաջտանում բոլոր գործերը։ Իրան վրա կարել է հույս տանել։ Իսկ որ ուժն է, որ միանշանակ չեք ընտրի, ձայն չեք տա։ Որ ուժը, այդ Լևոն Պետրոսյանի ուժը։ Ձեր բնակարան այցելել են նախընտրական Խարոզարշավի շրջանակում։ Հա, շատ։ Ինչ են ասում հիմնականում։ Ոչ մի բան։ Ծրագրերին եք ծանոթանում տեխնատուների։ Հա։ Բայց ես բանին եմ ընտրելու։ Գագոյին։ Ծառուկյան։ Հա։ Ինչու՞։ Ես սիմպաթիա եմ։ Իսկ ես ընտրակաշարք առաջարկել են։ Էդ ինչա։ Գումար առաջարկել են, որ ինչ-որ մեկին ձայն տան։ Տանեմ ինքը Աբովյանա, ես ստեղ եմ, ինձ ինչ դի առաջարկի։ Նախընտրական Քարոզարշավի շրջանակում ձեր բնակարան այցելել են։ Ոչ, ոչ, ոչ։ Իսկ ընտրակաշարք եթե առաջարկեն կվերցնեք։ Միանշանակ ոչ։ Նախընտրական Քարոզարշավի շրջանակում ձեր բնակարան այցելել են ծրագրերին ձով։ Այո, այո, այո։ Որ քաղաքական ուժերից։ Մեկ կողմա կինո հայրենի։ Ալբերտ Երիցյան, ինչոր մեր բամբերեցի։ Էդ չգիտեմ որ գուսակցին ար հժեր, հժեր ինչոր։ Իսկ ընտրակաշարք առաջարկել են։ Իսկ եթե առաջարկեն կվերցնեք։ Դե չգիտեմ։ Նայած ինչքա։ Որ կուսակցյանը կամ դաշինքին միանշանակ չեք ընտրի։ Կոմունիստները շահ չունեն, ինչ ընտրենք։ Իսկ ո՞ւմ եք ընտրելու, որոշել եք արդեն։ Դե որոշել եմ, բայց ժամանակ գա կասեմ։ Իսկ ձեր բնակարան նախընտրական շրջանում այս այցելել են տարբեր ուժերի ծրագրերը ինձ ծանոթացրել։ Հա, այցելել են։ Իսկ խոստումներ ընտրակաշարք առաջարկել են։ Չէ։ Ոչ։ Բուկլետներն են տալի, գնում են։ Իրանք շուխուրը գցում են, թե ես են անում, են անում։ Հիմա որ գնաս մեկին դիմես, ասես, ասենք հիվանդության համար, օպերացիայի համար բան կօգնեն իրանք, հաստատ չեն օգնի։ Խորհրդարանական ընտրություններին որ ուժին է, որ ձայն չեք տա միանշանակ։ Բոլորին, բացի Նիկոլ Փաշինյանին։ Ո՞ւմ եք ընտրելու արդեն, ծրագրերը ներկայացված են։ Դե բոլորն էլ լավ ծրագրեր ունեն։ Հանրապետականը։ Ո՞նք կվստահեք ձեր ձայնը։ Ստում է հանրապետականին։ Ինչու՞, ծրագրերից ելնելով։ Այո։ Իսկ հանրապետականից հատկապես ո՞ր տեխնատուի հետ եք հույսեր կապում։ Ես հանրապետականից հարգում եմ Տարոն Մարգարյանին, նախարարին և մեր արտաքին գործերի նախարարին։ Հա, երեկական։ Որ կուսակցություններից և որ ծրագրերին եք արդեն ծանոթ, որ ուժի։ Բանի Արթուր Նովեր, Արթուրի կուսակցություններ։ Իսկ խոստումներ, ընտրակաշարք արդյոք արդյոք արդյոք։ Հենց դրան վրա դուրպակ մայ դուրս գար, ես վերցրի թուղթը գնացին։ Իսկ եթե առաջարկեն կվերցնեք կաշարք։ Ինչ կաշարք։ Ընտրակաշարք։ Մարդ, ես կյանքում առաջ անգամ լսում եք բառը, ես կյանքում առանց ստորագրելու կոպեկ չեմ ունեցել, հիմա ես կաշարք կվերցնեմ, ես ես տարիքին գնամ դրանց կոպեկները ունեմ։ Որ ուժին է, որ միանշանակ ձայն չեք տա։ Այդպես չի կարելի դիմել, թողեք էտի ես կվճրեմ, կորոշեմ ապրիլի 2-ին, դեր Քարոզարշավը ընթանում է, կտեսնենք ում ծրագիրն է հարմար, որն է ազգային, որն է հայաստանյան, ով է մտածում հայերի մասին, վերացնեն արտագաղթը, ցավալի է, շուրջ 4 միլիոն էինք, գրեթե բնակչությունը կիսվել է, ես ցավ եմ ապրում։ Տիգրան Մեծից հետո մենք մեր տարածքները կորցրել ենք, 338,000 քառակուսի կիլոմետրից մնացել են ընդամենը մեզ, 1/11 մասը, մարդիկ եղան, ժողովրդի, ես ինքս եմ գնացել, մասնակցել։ Այս նախընտրական շրջանում տարբեր կուսակցություններից, դաշինքներից այցելել են ձեր բնակարան, քարոշչություն արել։ Ես տանը չեմ լինում, ազիշան, ընդհանրապես գաղափար չունեմ, մեր տանը մարդ չկա հիմա։ Իսկ ընտրակաշարքի մասին լուրեր կամ ընտրակաշարք առաջարկել են ձեզ։ Չէ, ինձ բան չկա, իհարկե չկա։ Իսկ եթե առաջարկեն կվերցնեք։ Ինչի վերցնենք, որ ինչի վերցնենք։ Ինչ որ թե օգնին ձայն տակ։
Lăsăm ենք դեր, դեր լսում ենք, որ կորոշենք, իհարկե, ստենք իրանց խոստումները, հավատում ենք, որ լավ կլինի, ես գիտեմ, Աստուծո մեր հույսը. Նախ ընտրական շրջանում ինչ-որ խոստումներ, ընտրական շարք արդյոք ձեզ առաջարկել են։ Ինչ։ Խոստումներ տան կամ ընտրական շարք առաջարկել, նման դեպքեր եղել են։ Այո, այո։ Այո։ Եղել։ Որ ուժերն են ընտրական շարք առաջարկել։ Բոլորն էլ։ Բոլորը գումար են առաջարկել։ Չէ, կաստում շալվար են առնում ինձ, մեկ էլ կոշիկ։ Մեկ էլ փող են տալի, գնամ մի ամիս հանգստանալու ծովապ։ Լսել եք նման դեպքեր կան, որ գումար են առաջարկում ձայնի դիմաց։ Ես ինքս եմ բաժանում գումարը, ոնց ասեմ։ Դուք եք բաժանում։ Հա, ինչքան պիտի տամ, որ ձայն տաս դու։ Չի վաճառվում ձայնը։ Հա։ Չի վաճառվում, ես էլ ուշի գտամ այդ գումարը։ Ինչքան եք բաժանում։ Նորմալ 100 դոլար, 200 դոլար։ Եթե տուն չունես, տուն ենք տալի։ Հա, եթե ամուսնացած չես, ամուսին ենք տալի։ Էլ ինչ ասեմ, աղջիկ ջան։ Ո՞ւմ եք ընտրելու։ Տեսնենք, հրող պորստղ են գալու Ամերիկայից, եթե հասրես, դրան պտի ընտրեմ, էլ ուրիշ մարդ չունենք ընտրելու։